Ուռուցքաբան, ճառագայթաբան, էնդոսկոպիստ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անդրեաս Համբարձումյանը արդեն 4-րդ տարին է եվրոմելանոմայի արշավ է կազմակերպում։ Բժիշկ մասնագետների հետ անվճար խորհրդատվություն, բուժզնություն անցկացնելու համար այս անգամ ընտրվել էր Գյումրին։ Պոլիկլինիկաներից մեկում անցկացված մեկօրյա ակցիայի ծառայություններից օգտվելու համար հերթագրվել էր 50 հիվանդ։ Անվճար բուժզնության համար հերթագրված քաղաքացիները ուռուցքաբան, ճառագայթաբան Անդրեաս Համբարձումյանին դիմում էին ոչ միայն մաշկային խնդիրներով։ Այս ինձ վերցնում են ու կպցում են քո թատիկի տես։ Թատիկին ոչ ինձ տանում եք ու բերում են, չկա, չկա, այս է, չէ, տես է, ստեղ հիմա նայում ենք, տեսնակ որ դեղա, ուր է, ուրած տեղը որ դեղա, ու ինձ ոչ մի դուրս տան չունես, բա։ Բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անդրեաս Համբարձումյանը նշում է, մաշկի չարորակ ուռուցքները շատ ավելի հեշտ է ախտորոշելը, քան ներքին օրգաններինը։ Այդպիսի չարորակ ուռուցքը, որը մելանոման է, որը ախտորոշում է, կարելի է ախտորոշել վաղարժամ, ինչու չանել դա։ Առավելես որ տեսանելի է, որ ոնց որ թե ամենահեշտ, ամենամատչելի, ամենադյուրին ախտորոշման համար նորագույացություն է, բայց ցավոք սրտի մեծ մասը այդ նորագույացության լինում է ուշացած դեպքերում, երբ որ մենք արդեն կարողանում ենք ռադիոլոգիական մեթոդներ օգտագործենք ճշտելու համար։ Պացիենտներ կան, որոնք շատ ուրեմն ուշացած, այսպես ասած, ուրեմն ստադիաներով են գալիս, այսինքն գույացությունները, որոնք ուրեմն հնարավոր էին որոշ ժամանակ առաջ, մի տարի առաջ կամ երկու տարի առաջ շատ պարզ, շատ ուրեմն հեշտ ավելի ձյուրին եղանակներով հեռացնել կամ բուժել, այսօր ավելի բարդ ուրեմն միջոցներով են ուրեմն հարկավոր ուրեմն բուժումը ավելի բարդ միջոցներով կատարել։ Մայրաքաղաքի բժիշկ մասնագետների հետ Գյումրիում հետազոտություններ էր անցկացնում Գերմանիայի ժամանած հայ մաշկաբան, ռուսկաբան Միքայել Համբարձումյանը։ Մարդու մոտ մինչև 55 տարեկանը կարող են նոր խալեր առաջանալ, կյանքի ընթացքում դրան կարող են խորանալ մաշկի տակ։ Մաշկի ռուսկների դեմ պայքարը սկսվում է քեզանից։ Այս կարգախոսն ունի եվրոմելանոմայի այս տարվա արշավը։ Կուզենայի այստեղ մի փոքրիկ խոսել մեր այսպես Հայաստանում կարծրատիպի մասին, որ խալերը հեռացնել չի կարելի, երևի դուք էլ լսած կլինեք, երևի դուք էլ այդպիսի կարծիքին եք։ Իհարկե այդպես չի, խալերը կարելի է հեռացնել, եւ ոչ միայն կարելի, երբեմն դա անպայման է պետք եւ անհապաղ է պետք անել։ Կան խալեր, որոնք որ իրենց մեջ պարունակում են որոշակի պոտենցիալ ձևափոխվելու չարվորականներով։ Խնդիրը որ նաև որ կարողանանք մենք օգնել մարդկանց ճիշտ ձևի գրագետ վերաբերվել, առաջինը ինքը մարդը իրեն հանդեպ, ինքը ուշադիր լինի և կարողանա գտնի այն նվազագույն սիմպտոմները, որով կարող է դիմել բժշկի, և երկրորդը կրթել բժիշկներին հենց առաջնային օղակում, դա շատ կարևոր է։ Մաշկի քաղցկեղի վաղ հայտնաբերման գործում մասնագետները կարևորում են առաջնային բուժօգնության օղակների դերը, բայց ոչ բոլոր պոլիկլինիկաները ունեն մաշկաբաններ, իսկ այսպիսի անվճար խորհրդատվական ակցիաները այդ բացը կարողանում են լրացնել։ Մաշկաբան չունենք մենք, այն հիվանդներում մոտ ընտանեկան բժիշկը կամ մանկաբույժը տեսնում է ինչ-որ կասկած, դա լինի մաշկային հիվանդության կասկած կամ ուռուցքային հիվանդության կամ հենց մելանոմայի, նրանք ուղեգրվում են համապատասխան մասնագիտացված հիմնարկը, որտեղ էլ ստանում են այդ խորհրդատվությունը։ Խալերի ախտորոշման համար նոր են, ոնց որ ասեմ, մուտք գործում պրակտիկ բժշկության մեջ նորագույն սարքավորումներ, որոնք թույլ են տալիս կատարել դա դերմասկոպիան է։ Նրանք դեռ շատ քիչ են, մեր եւ այդ թվում Endovision կենտրոնում է ներդրված առաջի ֆոտոֆայնդեր համակարգը, որը որ թույլ է տալիս ախտորոշել, բայց խնդիրը նաև որպեսի, որ կարելի է դա այդ ուռուցքները հնարավոր է հանգիստ ճիշտ ձևի մոտեցմամբ ախտորոշել ժամանակին։ Գյումրիում կազմակերպված մեկօրյա անվճար պրոֆիլակտիկ զնությունից հետո Անդրեաս Համբարձումյանը եւ բժիշկ մաշկաբանները հանդես եկան դասախոսությամբ Գյումրիի բուժաշխատողներին, ներկայացրին բժշկության ժամանակակից այն մեթոդները, որոնք կիրառվում են մաշկաբանության մեջ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։